Գլխավոր դիրիժորը ինչ է? Գլխավոր դիրիժորը նա է, որը փորձում է իր գոլեգաների հետ պահպանել այն տրադիցիաները, որոնք եղել են, որովհետև կոնկրետ Ալեքսանդր Ստիլյանի օպերային թատրոնի սիմֆոնիկ նվագախումբը կանրել 85 տարեկան է, և թատրոնը ստեղծվել է դիրիժորների շնորհիվ, հավաքվել են և ստեղծել են մի կառույց, մի օրգանիզմ, որտեղ հավաքված են արվեստագետներ։ Մենք խոսում ենք արվեստագետների մասին, և ես չէի ցանկություն չունեմ խոսել աթորի մասին։ Մենք փաստորեն փորձում ենք կոլեգիալ հանրությանը ցույց տալ այն գեղեցկությունը, ինչ գրել է կոմպոզիտորը։ Սա աշխատանքային պրոցես է, և նվագախումը պետք է ունենա ստաբիլ դիրիժոր, որը անընդհատ աշխատում է մի կոլեկտիվի հետ, պահպանելով տրադիցիաները և բարձրացնելով անշուշտ որակը։ Այդ առումով իմ պատասխանը կլինի հետևյալը. 8 տարի առաջ նախարարությունը կրճատեց գեղարվեստական ղեկավար հաստիկ։ Ընդհանրապես թատրոններում ծառվեցին գեղարվեստական ղեկավարի հաստիկը, և առաջին իմ խոսքը եղավ պարոն Արթուր Բախտամյանի հաղորդմանը, երբ ինձ հարցրեցին, ճիշտ է, որ լավ է, որ գեղարվեստական ղեկավար չունի թատրոնը։ Ես ասացի, այո, ճիշտ է, եթե մենք մտադրություն ունենք ընդհանրապես թատրոնը քանդենք, քայքայենք, ավիրենք, հետևաբար գեղարվեստական ղեկավար կարի գեղարվեստական ղեկավարի կարիքը չկա։ Հիմա այն պատասխանը հետևյալն է, եթե մենք ուզում ենք նվագախումբը քանդենք, լուծարենք, խաղանք նվագախմբի հետ, հետևաբար գլխավոր դիրիժոր հարկավոր չէ։ Պայմաններ հետևյալն են։ Գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր պաշտոնը զբաղեցնում է այն անձնավորությունը, որը իսկապես շատ լավ գիտելիքներ ունի, և այդ ասպարեզում նա ունի, այսպես ասած, ուղղվածություն, ուր կտանի ինքը թատրոնը։ Իսկ ինչ մասնակից պետք է նա։ Տեսեք, մեր իրականության մեջ գեղարվեստական ղեկավար կարող է լինել նկարիչը, կարող է լինել ռեժիսորը, կարող է լինել դիրիժորը, կարող է լինել երգիչը, և որտեղ գեղարվեստական ղեկավարը, դա անձի հարց է, այսինքն ռուսերեն ասած կալիբրի հարց է, և այդ մասնագետը, որը որոշում է թատրոնի ուղղվածությունը, և ուղղվածությունը 7 տարի առաջ, այլ ոչ թե մեկ ամիս հետո ինչ է լինել, այլ 7 տարի առաջ պլանավորելով ամբողջ թատրոնի ուղղվածությունը, հրավիրված այն արտիստները, ովքեր պետք է լինեն, ինչ ռեպերտուար պետք է ձևավորվի, և այլն, դա անում է գեղարվեստական ղեկավարը։ Գեղարվեստական ղեկավարներ կան, ասենք, իտալական թատրոններում, որոնք դիրիժոր են, բայց նրանք երևում չունեն այդ թատրոնի օրկեստրի հետ աշխատել, դրա համար կա նաև պաշտոն գլխավոր դիրիժորը։ Գեղարվեստական ղեկավարը, որը ինքը նաև դիրիժոր է, բայց ստանձնել է այդ պաշտոնը, դա նշանակում է, որ ինքը այսպես շատ համբավ ունեցող մի արտիստ է, որի պատճառով թատրոնը պետք է ուրեմն տեղից շարժվի մեկ այլ աստիճան բարձրանա։ Դրա համար մենք ունենք շատ հեղինակավոր թատրոններ և շատ հեղինակավոր դիրիժորներ, որոնք չեն զբաղեցնում այդ թատրոնի գեղարվեստական ղեկավարի պաշտոնը, այլ զբաղեցնում են գլխավոր դիրիժորի պաշտոնը, որը աշխատում է օրկեստրի հետ, և նվագախումը և այդ անձը, նրանք փաստորեն փորձում են ցույց տալ բարձր որակ։